Ես էներգիայի թանկացման վերաբերյալ դա ինչպես կանադառնա տնտեսական վիճակի, տնտեսական ակտիվության, ժողովրդի գնողունակության, շուկայի ակտիվության, ընդհանրապես տնտեսական վիճակի վրա Հայաստանում։ Գիտեք, մեկ բառով դա դժվար է նկարագրել կամ ասել, ես կարող եմ ասել ազդեցության կոմպոնենտները, իսկ մնացած ընդհանուր ազդեցության գնահատականը հաշվարկի բավականին մանրամասն բազմագործոն հաշվարկի արդյունք է պիտի հանդիսանա։ Նախ աներկբա է, որ եթե բարձրանում է էլեկտրաէներգիայի սակագինը կամ որևէ տար, որը որ ներառված է ապրանքի ծառայությունների ինքնարժեքի մեջ, ապա տեղի է ունենում ինքնարժեքի որոշակի բարձրացում։ Մյուս կողմից նաև կա բիզնեսի կամ ժողովրդի բնական հակազդեցությունը դրան, որ իրենք սկսում են առաջինը ավելի խնայողական ռեժիմներով օգտագործել նույն ռեսուրսները։ Խոսքը միայն էլեկտրաէներգիային չի վերաբերում, դա վերաբերում է եւ էլեկտրաէներգիային, եւ ջրին, եւ գազին, այն բոլոր ռեսուրսները, որոնք ընդգրկում են որպես կոմպոնենտ ապրանքների ինքնարժեքի մեջ։ Նույնը վերաբերում է նաեւ հումքերին ու նյութերին։ Նախնական սպասումները դրական է, բացասական։ Դժվար է այսօր կոնկրետ գնահատական տալ, բայց ինքնարժեքի բարձրացում բնականաբար կլինի, բայց դա ինչպես կանդրադառնա ընդհանուր ոլորտի վրա, դա կախված կլինի, թե որքան կլինի բարձրացումը։ Բնականաբար, եթե ասենք կրկնակի բարձրանա, միանշանակ կարող եմ ասել, որ դա կլինի բացասական, որովհետև կգնա սպառման անկում, կգնա դրանից հետո ինքնարժեքի բարձրացում, շատ որ այնպես, որ ինքը ընդհանուր ապրանքի արժեքի մեջ ավելի մեծ տար կպարունակի։ Բայց ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ պիտի հաշվի առնեն նաև հնարավորությունները, այսինքն եւ վճարման, եւ տնտեսվարող սուբյեկտների կողմից, սա բավականին համալիր ու համապարփակ վերլուծության կարիք ունի։